Gori Stepanakert Highway built with participation of all Armenians. Իսկ ինչու էս ճանապարհը համայն հայությունը կառուցել? Որովհետև Արցախն ու Հայաստանը ամբողջ հայերի տունն է։ Տունը ոնց կարող է տուն չլինի։ Նրանք որ մեզ օգնում են, իմանում են, չէ՞ իմանում, չէ՞ համար են օգնում։ Փառք Աստծո, հայ իմանում է, որ ինքը հայ է, թեկուզ աշխարհի ամեն ծայրամասը, թեկուզ Բրազիլիայում, Ավստրալիայում, ես իմ Կանադայում, ցանկացած աշխարհամասը։ Կյանքի ճանապարհը, հույսի ճանապարհը, միացման ճանապարհն է մեր, որ միացնում է Ղարաբաղը եւ Հայաստանը իրար։ Ճանապարհ չի եղել, որ մենք եկել ենք լրիվ քարքնդված, փոշու մեջ կորած, հազիվ գնում գալիս ենք տեղին։ Իսկ հիմա Փառք Աստծո, սիրուն ճանապարհ ունենք, մեր հաճույքով գնում գալիս ենք։ Ճանապարհը շատ ահավոր էր, ասֆալտ չէր, քանդված։ 4 ժամ ավտոբուսը հասնում էր Գորիս Ստեփանակերտից։ Հիմա 2 ժամ չի քաշում, էլ որ նորմալ քաշում ես։ Իմ խորին շնորհակալությունը երախտագիտությունը մեր սփյուռքահայ ընկերներին, բարեկամներին, իմ ծանոթներին, մի քանի օքե ծանոթ ունեմ, լավ մարդիկ են։ Իրանց շնորհիվ, իրանց ներդրումների շնորհիվ, իրանց հայրենասիրության, իրանց հայրենասիրության մի տեսակ անչափել ուրիշ ձևի է։ Մենք ստեղ չենք զգում, խոսքի մենք իմ ընկերներով բան, հա դե գնում ենք, կրվել ենք, եկել ենք, ապրում ենք, իմ բանը մեր ասում, բայց իրանք խոսակցությունը, իրանց հայրենասիրությունը մի տեսակ ուրիշ ձև արտահայտված է, լավ ենք զգում, լավ ենք տենում այդ իրանց արտա հայրենասիրությունը ու Երևում հայրենասիրության շնորհք հետևանքները, պատողները, որ նրանք չնեին, էսել չեր լինի, էսել չներ, կապել չեր լինի, նրանց միջոցով ենք մենք ուրախ, մենք միշտ զգացենք, որ մենակ չենք։ Եթե հիմնադրամը չլինի, հիմա դպրոցներին կառուցում, ճանապարհներին կառուցում, ես իմ նրանցանով ենք ապրում։ Սփյուռքահայրը կառուցել են այս ճանապարհը բոլոր հայության համայնության միջոցներով եւ առայժմ շարունակվում է այդ միջոցները։ Հավաքը մտնում է տոցախ։ Բա դուք այսքան չարչարվեք, ես հենց նենց վերցնեմ։ Չէ, չէ, չէ։ Չէ, ես չեմ չարչարվել, ուղղակի բոլա, բոլա, չէ։ Որ թուրքերի հետ հարմարվել եք։ Հիմա այս դժվարությունների հետ համարը խնդրեմ չունեք։ Այո, դա հիմա ազատված ենք, հիմա թուրքից բացի ամեն լյուբոյ ցանկացած ազգ կարող է գա մեզ հետ ապրի։ It's beautiful. It's amazing area and I prefer this side of the world. Ապշեցուցիչ վայր է, շատ եմ սիրում աշխարհի այս անկյունը։ Ղարաբաղը հիասքանչ երկիր է։ Այնքան էլ չեմ սիրում քաղաքներ, շինություններ, բնությունը հենց այն է, ինչը ես միշտ փնտրում եմ։ Իսկ այստեղի բնաշխարը չափազանց գեղեցիկ է եւ մաքուր։ Շատ եմ սիրում այստեղի բնապատկերները։ Ինձ համար սա կատարյալ է։ Այստեղից մոտ 80 կիլոմետր է մինչև Գորիս։ Ճանապարհը միշտ դեպի վեր է։ Հեծանիվով վերև եմ բարձրանում ժամում 7 կիլոմետր արագությամբ։ Իջնելիս արագությունը 12 կիլոմետր ժամ է, բայց շատ շոգ է, չեմ կարող ասել, թե երբ տեղ կհասնեմ։ Բայց, օքեյ, բայ-բայ։ Բայ։